քաղաքապետի Էջմիածնի քաղաքապետի թեկնածուն արդեն որոշ ծրագրեր ներկայացրել է, դուք որպես ավագանու անդամ, ինչ կասեք, ինչու հենց պիտի վաղարշապատցին ընտրի ձեզ։ Բարև բոլորին։ Ես եզդի ազգի որպես ներկայացուցիչ ունեցել եմ երկու որդի, ծառայել եմ բանակում, եկել են, շատ լավ ճանաչում եմ Արտյոմ Սիմոնյանին։ Խի եմ այսօր իր կողքին եւ կոչ եմ անում իմ ազգին, իմ ժողովրդին, որ մի մարդու պես կանգնենք իր կողքին, երբ որ մարդը ծառայած է, մարդը գիտի զինվորի արժեքը, հայրենիքի արժեքը։ Իսկ մենք ապրում ենք այս հող ու ջրի վրա եւ մի վայրկյան չենք օտար մեզ զգացել։ Այդ ջերմությունը, այդ ամեն ինչը գալիս է հենց հայրենասիրությունից։ Շատ-շատ եմ ուզում, որ սենց մի մարդու պես բռունցք դառնանք, որ վաղը մյուս օր չստրկանանք։ Ես հիմնական իմ ազգին եմ կոչ անում, խնդրում եմ, որ միանան այս ամեն ինչին, որ վաղը մեր երեխաները մեծանան խաղաղ ու երկնքի տակ։ Վախով չարթնանանք, չմտածենք, ահա զարթնել ենք, վաղը մյուս օր ավելի վատ բաներին սպասենք։ Այն ինչ ունենք պահենք, գոնե այս հիմնական այս վիճակի մեջ։ Մինչև վերջ կանգնած ենք իր կողքին եւ իմ ազգը, իմ բոլոր եզդի ազգը կանգնած է մի մարդու պես իր կողքին, իմ կողքին։ Շնորհակալ եմ։